Ես ժողովրդի կողքին եմ, հարգելիներս։ Օսիպյանը միշտ տարիներ շարունակ եղել է ժողովրդի կողքին, այսօր էլ եմ կողքին, ես ձեր կողքին եմ, բոլորի կողքին եմ։ Եթե ես ժողովրդի կողքին եմ, ուրեմն ժողովրդի կողքին եմ, ես ձեզ պարզ ասում եմ։ Նաև ձեր հրաշականի հետ կապված հարցականների կպարձաբանեք, ին վերջո ինչ էր եղել, սպայի եսպես արժանապատվության խնդիր կար, այդպես էր ասում օրինակ Վանեցյանը։ Ինչ էր ասում Վանեցյանը։ Սպայի արժանապատվության մասին էր նա խոսում, ձեր պարագայում էլ է դա եղել։ Գիտեք, դրա մասին ես խոսել եմ, բայց հիմա այդ ժամանակը չէ, այսօր չէ, ես դրանք անդրադառնա։ Ժամանակը չի կրվել այս պատերազմի ժամանակ, քախել են մարդիկ դիրքերից։ Ես հավատում եմ մեր զինվորին, հավատում եմ, որ մեր զինվորը լավագույններից մեկն է տարածաշրջանում, շրջանում, մեր զինվորի կողքին ենք բոլորս, դուք էլ այդ թվում, բայց կրվելա չի կրվել, ես հնարություն չեմ ունեցել, մասնակցություն ունեմ և ինքս գնահատականներ տամ, պարզ պատճառով ասեցի, թե որտեղ է գտնվում, բայց կարելի է բարձր աստիճան զինվորականներից հարցնել, որտեղ տարբեր կարծիքներ են շրջանառվում համացանցում և թող իրենք պարզաբար։ Դուք ուժային կառույց եք ղեկավարել, ներքին զորքերը ժամանակին սահմանել եք գնացել։ Ցանկացած գերատեսչության ղեկավարը ով է լինում, գերատեսչության ղեկավարը ով է լինում, ներքևը թե վերևը։ Այսինքն վարչապետ, դուք կոնկրետ պաշտպանության նախարարության, ես նկատում եմ պարտության, Հայաստանի Հանրապետության, Վարչապետ Հանրապետության տարածքների զիջման այդ փաստաթղթի մասին։ Ով որ զիջել է, հարցրեք իրեն։ Պան Օսիպյան, այն ժամանակ էլ ինչպես են ժամանակ։ Արգելինես, լավ, ես ներքին զորքերի ներկայացուցիչները եւս սահմանել են։ Ներքին զորքերի ներկայացուցիչները եւս այս օրերին սահմանում եղել են։ Ժամանակին գիտեք իրենք տաղուշում էին։ Ես էի տարել այնտեղ տեղավորել բոլորին։ Հիմա ընդհանրապես դուք ծանոթ եք այսպես պաշտպանական մեխանիզմին։ Մենք ունենք ռեսուրս ավելի դիմակայելու ձեր կարծիքով։ Մեր ռեսուրսի ոստիկանության մասով կարող եմ ասել, պաշտպանության բանակի եւ պաշտպանության նախարարության թույլտվեք, ես գործողությունները նաեւ ստեղծան եղել այդքան ժամանակ։ Համատեղ գործողությունները դրանք ընդհանրապես լինում են, դրվագային է լինում, բայց խորքային ես չեմ կարող ձեզ դա ասել։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ անհնարին բան չկա։ Ես ձեզ խնդրում եմ, օրինակ այսօր ուժերը ասում են, որ պետք է հեռանա, որպեսզի արյունահեղություն չլինի, դուք ինչ եք մտածում սրա շուրջ և աշխատել եք ճանաչելով Փաշինյանի այս իրավիճակում, ձեզ նա կտա հրաժարական, ինչ կարող է լինել հանգուցալու լուծումը։ Կներեք, չլսեցի։ Աշխատել եք իր հետ Փաշինյանին ճանաչելով որոշ ժամանակ, ինչ եք կարծում այս իրավիճակում նա հրաժարական կներկայացնի, ինչի մասին որ խոսում են։ Ճիշտ կլինի այդ հարցը իրեն դիմեք։ Դուք ինչ եք կարծում։ Ես կարծում եմ ճիշտ կն է այդ հարցը իրեն։ Ինքը ասում է, որ իր հրաժարականը պահանջում են նախկին իշխանությունների ջարդարար խմբերը։ Դուք կիսում եք իր տեսակետը։ Նախկին իշխանության։ Եկեք գիտեք ինչ, եկեք նախկին ներկան վերելա այս աստիճանը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին քաղաքացի է։ Ինչ կապ ունի։ Նախկիններում էլ կան նորմալ, լավ ազնվորություններ, բանի պիտանի, մեր հասարակությանը, մեր պիտությանը եւ կան շատ կներեք սրիկաներ։ Ներկայիս իշխանություններ կան սրիկաներ, որ բանի պիտանի չեն, եկան նորմալ։ Պարոնոս, դուք որպես գեներալ, որպես նախկին ոստիկան եւ կառավարության մաս, այսօր Նիկոլ Փաշինյանի, վարչապետ Նիկոլ Փաշինյան, ինչ կոչ ունեք ասելու, ինչ ունեք ասելու։ Ես ժողովրդի կողքին եմ, հարգելիս, ես բարձրաստիճան սպա եմ, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Հա, որպես ժողովրդի մաս։ Ես ժողովրդի, ես այստեղ եմ ժողովրդի կողքին, նաև այստեղ եմ, որ իմ գործընկերներն էլ նախկին գործընկեր թեպետ նախկին չեն լինում իմ գործընկերները եւ ժողովրդի միջև որևէ բախում տեղի չունենա, ես փորձեմ այդ ամենը, քանի որ տարիներ շարունակ ես գտնվել եմ առաջնակ գծում եւ այնպես եմ արել, որպեսզի բախումներ չլինեն։ Բանոսիպյան, կպատասխանեք, դուք պատրաստ եք հրաժարվել։ Ես քաղաքականությամբ եմ զբաղվում։